շրջանը։ Կառավարության շենքի դեմը թափենք, ասենք հել է կարա տերել է։ Անասուն են տանը, թրի տեպի բացենք տանենք, լցենք ընդ դերները։ Եվրոպայում Ենթանալին միջև դուղացի կանասուն է չեն պահում։ Հետո միկրոֆոն արոտավայր չկա, Արցախ անցնելուց հետո արոտավայր չի մնացել։ Մենք Մասիսի գյուղերում ենք, ջերմատնային տնտեսությունը այսպես ծանր վիճակում է հայտնվել, մեկի մոտ 40-ից ավել տոննա կուտակում կա, բանջարեղենի մյուսի մոտ ասեցին 100-ից 110 տոննա, այսպես մարդիկ կանգնել են փաստի առաջ ու չգիտեն թե իրենց խնդիրը ինչպես լուծեն, իսկ կառավարությունից միայն պաշտոնական հրապուրիչ հաղորդագրություններ են տարածվում, որոնք իրականության հետ ըստ էության կապ չունեն։ Համենայն դեպս այս մարդկանց ոչ ոք չի այցելել, որևէ մեկը դեռ ֆերմերների հետ հանդիպում չի պլանավորել, չի հանդիպել, չի երաշխավորել իրավիճակը ինչպես կլուծեն։ Ես հիմա օրը 100,000 դրամ մինուս եմ եկել։ Հաշվեց որ աշխատողի փող եմ Օրը 100,000 դրամ մինուս։ Դա ամիսը 3 միլիոն է։ Ամիսը 3 միլիոն։ Այս մարդը մինուս ա գնում։ Ու սենց գիտեք քանի ընտանիք։ Քանի ընտանիքը բանկրոտ լինելու է այս տարի։ Տուն ու տեղը գնալու է բանկերի։ Ինչ խնդիրներ ա լինելու, սմականալի է։ Մենակ մի բանի համար։ Որ Նիկոլ Փաշինյանը սրանց թշնամացնի, ու այս թշնամության ֆոնի վրա, որ ինքը երկիրը պոկում է Ռուսաստանից, ստանում է Եվրոպա, ախր լսեք այգեներ ջան։ Ռուսաստանից պոկող մարդը այդպես բան չի անում։ Այն էլ ընտրությունից առաջ, այն էլ ընտրության քարոզարշավի ժամանակ։ Ռուսաստանից պոկող մարդը այս ամբողջ տնտեսությունը Ռուսաստանի մեջ չէ մտցնի, այ հարազատներ ջան։ Օգտագործես ձեզ ձայները ստացավ, որ գինը վճարելու եք դուք։ Սա կյանքի գող է, էլի, բոլոր իմաստներով։ Գող, եսի անեց կա։ Դե հիմա գնացեք շնորհակալություն հայտնեք, բոլոր նրանց, ով ձեր գյուղերում ընտրել են Նիկոլ Փաշինյան։ Եթե դուք եք ընտրել, ինքներդ ձեզ շնորհակալություն հայտնեք։ Սեք անուշ լինի օրը մինուս 100,000 դրամ։ Ընդ որում, մենք չգիտենք քանի ամիս այն կտես մինուս գնան։ Մի բան էլ ասեմ, այդպես չի որ ինքը մինուս գնաց մի տարի հետո կամ մի ամիս հետո պլյուս է գնան։ Հա։ Էսի պլյուս գնալու հավանականությունը ըստ զրոյական է, զրո հավանականություն կա։ Գործած շուկան վերականգնելը շատ ավելի դժվար է, քան նոր շուկա բացելը։ Իզրամբար հսկայական փող է ապել։ Հսկայական։ Որը պետությունը չի անել, այս պետությունը նույնիսկ գյուղատնտեսության նախարարություն չունի։ Ինքներ չան։ Որովհետև թքածուն է այս մարդկանց վրա։ Իրաց զայներն էլ պետք ստացա։ Դե հիմա գնացեք, ինչ ասեմ, չգնացեք ձեր համար շուկաներ գտեք։ Գնացեք գտեք։ Ռուսաստանը սկսել է բենզին ներմուծել Հնդկաստանից, բա։ Ասեմ, որ Հնդկաստանին վաճառում է շուկայականից ցած գնով նավթը Ռուսաստանը։ Բայց նավթը վաճառում է, սրանք հնդիկները նավթը վերածում են բենզինի, բայց ինքը շուկայական գներով բենզին է գնում։ Այս երկրի վերածվեց Ռուսաստանը, այս կարգի։ Այս նորությունները եմ ուզում ձեզ ցույց տամ, հետո խոսենք իրական վիճակի մասին, էլի, որ մարդիկ դե որոշում եղավ, չէ, որ բաները կպահեն փողերը, դիմաց օբլիգացիա կտան ռուսներին, որտեղ փող իրանց պետք է։ Օրական 13 միլիարդ ռուբլի քանակով մարդիկ խուճապահար փողերը հանում են բանկերից դուրս։ Այո, որտեղ անհանգստանալու խնդիրներ կա, այս ամեն ինչը անտեղի չի։ Հիմա մի քիչ Ռուսաստանի մասին էլ։ Այս էլ իրավիճակն է, արդեն պարավոզով են, արդեն պարավոզն իրական բանը օգտագործում, չէ՞, նայեք։ Շոգեկարժ, 1 շոգեկարժ է ասում։ Սա 20-րդ դարաշրջանի տեխնոլոգիա է, որը ածուխով աշխատում։ Հիշում եք այնտեղ ամբողջալի վեժառումներ կա, բան կա, ասես ֆիլմեր կա սովետական։ Մենք կուտենք նայում ենք։ Այդ ֆիլմերի մեջ կա հայտնի էս շոգեկարժը։ Հասավ ստեղ հա Ռուսաստանը։ Իսկ ոչ տեղերն ամի 4 տարի առաջ։ Ես չեմ ափսոսում այս ճակատագրի, սա պետք է ասենց լիներ։ Կարող է ուրիշ ձև լինել, բայց իրանք շուզեցին։ Միայն պատկերացեք էլի։ Գլոբուսի վրա մի հատ տեղ կար։ Մի հատ տեղ։ Թերևս որտեղ ռուսին ավելի շատ են սիրում, քան հենց իրանց։ Դա Արցախն էր։ Ու Հայաստանը։ Իրանք առանց աչք թարթելու վաճառեցին եւ Արցախը եւ Հայաստանը։ Առանց աչք թարթելու։ Մինչդեռ Հայաստանը պետք է իրանց համար լիներ ստրատեգիական ամենակարևոր մասը աշխարհում։ Ոչ թե Ռուսաստանում, աշխարհում ամենակարևոր ստրատեգիական կետը պետք է լիներ Հայաստանը։ Հայաստանը պետք է ստանար դոտացիա։ Ռուսաստանից ոչ թե գաչ քերեր տաներ, այ Հայաստանը ինքն էս պետք է վերաբերվեր Հայաստանին։ Որ ինքը հենվելու տեղ ունենար, գոնե մի տեղ աշխարհում, մի տեղ։ Ու դա կարող լիներ Հայաստանը, դա հաստատ չի լինի Ղազախստանը, չէր կարող լինել Բելարուսը, չէ, կարող էր լինել բացառապես Հայաստանը։ Դե հայ ժողովուրդն էս մի հատ սովորություն ունի, էլի, անմնացող նվիրվելու, ինքը տենց անմնացող նվիրված էր ռուսներին։ Դիմացը ստացան 44 օրյա պատերազմ, դատարկված Արցախ։ Հիմա ասում են, էլի պրոբլեմ չկա Զանգեզուրի միջանցքի, բայց մենք պետք է ղեկավարենք։ Ու թքած ով կնի ձեր ղեկավարը։ Վաղն է Նիկոլա համաձայնվի, բայց չի կարող Նիկոլա համաձայնվի, ոնց համաձայն։ Ասենք ինքը համաձայնվեց, բա թուրքերին ինչա պատասխան տալու, այստեղ խնդիրն է։ Իսկ թուրքերն արագ փոխեն իրենց ագենտով, որ արդեն ուղիղ ենթարկվում է Անկարայի։ Դա Ռուբեն Ռուբինյանն է։
Բայց դե Ռուսաստանը գնաց այդ ճանապարհով մտածեց ավելի ճիշտ է Ադրբեջանի հետ։ Այսինքն Թուրքը ճիշտ է։ Դե ճիշտ է։ Դե վայելի։ Դու ես ընտրել Թուրքին։ Վլադիմիր Վլադիմիրովիչ, մենք չէ։ Մենք քեզ ընդ որում Հայաստանի քաղաքական դաշտի բոլոր կարգառուն ներկայացուցիչներն ասում էին Ռուսաստանին ձեռ չի տալի, Ռուսաստանին ձեռ չի տալի, Ռուսաստանին ձեռ չի։ Իրանք բոլորը որտեղ մտածում են ռացիոնալ մտքի սահմաններում, բայց ամբողջ պատմության ընթացքում ռուսը գործել է իրացիոնալ, մեր հաշվին։ Մենք որ ասում ենք դա լինելի է, դա նիշ չէ, որ մենք շատ խելոք ենք, ուղղակի պատմությունն է դա ցույց տվել։ Այո, դա իրան ձեռնտու չէր, բայց արեց այսօր ստանում է։ Համշ լինի, ինչ ասես։ Հիմա վերադառնանք Հայաստան։ 465 միլիոն դրամ կհատկացվի Կիևյան կամրջի հիմնանորոգման աշխատանքների համար Երևան քաղաքի բյուջեից։ Հիմնանորոգման աշխատանքները կկատարի Պրետոր ՍՊ ընկերությունը, որի հետ էլ Երևանի քաղաքապետարանը պայմանագիր է կնքել։ Ուրեմն այս հայգերի ընկերներ, ձեր ամբողջ անհարմարությունը ստեղծած է մի պարզ պատճառով։ Սա ոչ թե կամուրջի հիմնավերանորոգումը, բոլորովին։ Կամուրջը նորոգում է տակից, ոչ թե վրայից։ Ասфальтը քերեն, նոր ասфальտ կսեն այդքան տեղը, այնքան տեղի համար $1,200,000, $1,200,000 այսքան տեղի համար։ Կտան ինչ որ Պրետոր ՍՊ-ի, որը ընդհանրապես մի քանի տարվա կյանք ունի։ Պատասխանից հետո է ստեղծվել, բերվի հասկանում եք ում ձեռքով։ Հա։ Բեն Երևանի քաղաքապետանից 1.2 միլիոն դուրս կգրվի, 200,000 կծախեն, ծախսեն այսքան տեղի համար, հազիվ ծախսեն, կարող այդքան չծախսեն, նույնիսկ։ Մի միլիոնն էլ գնաց որտեղ որ պետք է գնա։ Իսկ դուք ընկերներ, օրերով, ժամերով կսպասեք խցանումների մեջ։ Ուտենց է։ Իհարկե, այդ սպասողների ոչ բոլորը, բայց գոնե 30% Նիկոլա չի ընտրել։ Ինչ ասեմ ժողովուրդ։ Ինչ կարող եմ ասել ես։ Մեսան դասեն։ Ինքը կլավուշիայով բանով շանտաժով 8 տարի ղեկավարն է, շանտաժի մի հատ բան է, աստղ է, զվեզդա է։ Այո, շանտաժով։ Վերջում մի քիչ մեծ մասին եմ ուզում նայենք ժողովուրդ ջան։ Մեր մասին մի քիչ։ Հասալսենք։ Մենք կարող ենք հիմա պնդել, որ շումերները հայեր են, եթե ասում ենք, որ շումերները հայերեն է, թե չենք կարող նման բան ասել։ Ես միշտ այդ հարցին նույն կերպ եմ պատասխանում։ Ես չեմ ասում շումերները հայեր են։ Ես ասում եմ այս լեզուն, որը այսօր գիտությունը անվանում է շումերերը, այս լեզուն հայերեն է։ Թե այդ մարդիկ ինչ ազգային ինքնագիտակցություն են ունեցել, կարող է բայց իրենք հայերեն են խոսել այդ հաստատ։ Այս սա հայերեն է, իմ ասածը դա է, բայց հայերեն խոսող ամեն մարդ չի, որ հայը իր ազգային ինքնագիտակցության։ Ես միշտ նույն օրինակն եմ բերում, ասում ինձ համար, եթե Մաշտոցը, Կոմիտասը, Թումանյանը, Նարեկացին, Եղիշեն, նրանք եթե չկան, դրանցով եմ ես հայ։ Ես Նատալիա Չերնիգովսկայի հարցումից մեկն է ասում, Ռուսաստանի ամենահայտնի գիտնականներից է, Նիարտաբան, ասում է, օրինակ ինձ ինքն էր ասում, սարսափելի հետաքրքիր է շումերների մասին ինչ-որ բան իմանալ։ Ինձ հետաքրքիր է։ Ինքը խոսում էր գիտելիք սովորել բաներ։ Ես չգիտեմ ինչի, բայց հիմա ես ուզում եմ շատ բաներ իմանամ, օրինակ շումերների ցիվիլիզացիայի մասին։ Ես չգիտեմ հայկական միջավայրում մարդ կա, որ իր այդ անձնական շփումներ ունի։ Ո՞րքին ասեք, Նատալիա Չերնիգովսկaya, այդ շումերները դա հայերեն։ Այդ շումերական ցիվիլիզացիան դա հայկական ցիվիլիզացիա է։ Ու դա ապացուցված փաստ է։ Ես ինչի սրա համար ասեցի։ Եթե մենք հիմա այս ամեն ինչին դե չկանգնենք, այ ինչպես փախլավայի, այնպես է շումերների ժառանգությանը հայտ կներկայացնեն Ադրբեջանն ու Թուրքիան, որոնք դիմել են ՅՈՒՆԵՍԿՕ փախլավան սեփական նշանելու համար։ Իսկ ինչ է կարծում Հայաստանից արձագանք լինելու շումերների կամ ընդհանրապես փախլավայի կամ ցանկացած բանի համար, որոնց համար հայտ ներկայացնում Ադրբեջանը ու Թուրքիան։ Նիկոլի Հայաստանից հաստատ չէ։ Ինչ է նշանակում շումերերն հայերենը։ Նշանակում է մեր բեռը ավելի ծանրացավ, ընկերներ։ Մեր բեռը ավելի ծանրացավ։ Իբր այս պատմական ժառանգությունը քիչ է, հիմա շումերականը ավելացավ այս մեր թխրուն ուսերին։ Ես չգիտեմ, ոնց օրինակ երբ որ ես այս բան եմ լսում, իմ տրամադրությունը ընկնում է։ Ես չեմ ասում, այդ ժառանգության տերն եմ, չես ասում, հələ ես այս ժառանգության տերն եմ, ես ինչ պետք է անեմ, որ սա տակից դուրս գամ։ Այն էլ այս կարգավիճակից, բա ես լինեմ շումերական ժառանգության տերը, ու լինեմ այս կարգավիճակից։ Բայց մյուս կողմներ կա։ Մարդու վարքագիծը պահելաձև է, պետք է փոխվի։ Ու սկսի հետ նայել, ասի, հələ մի վարք է, բա ես լինեմ այս ամեն ինչի ժառանգորդ։ Ու այս վիճակի լինեմ, բայց ինձ համար անդրուժելի է։ Ամոթ չի։ Հիշում եք Խաթաբալադայի մեջ։ Այն Մոցարտը որ ասում է Սալիերի, ասում է բա ամոթ չի, եկել են բան էլի, գարեջրատուն։
ասում է չէ, Մոցարտ ջան, նստի, ամոթ չի, չէ, ասում է Սալիերի, բա չեն ասի Մոցարտը էսում հետա եկե գարեջրատուն, բանդոկ, իմ հետ եմ ասում էլի, բա, ամոթ չի, չեն ասել այս ժառանգության տեր ազգի վարչապետը ով է, կասեն չէ, բայց դա օբյեկտիվ իրականությունն է, չէ, բա մենք ոնց ենք հասել այդտեղ, ոնց ենք թույլ տվել, որ դա իրականանա մեզ, այդ ինչքան ենք հեռացել, մենք չենք հեռացել, մենք փախել ենք մեր իրական ձևից, տեսքից, կեցվածքից, նշանակությունից, ինձ ասում են ինչ անենք, միշտ ասում են, բա մենք ինչ անենք, մենք սա կարդանք էլի, ասում աղոթքը, ասում են դատակ խոսակցություն չի, խոսքեր չի, դա ասում ամենամեծ ֆորման է էներգիայի, հա, որը այդ էներգիան կարողանում է ձևավորի մարդուն, ասում է այդ ուժը այնքան ռեալ է, ինչքան երկրի ձգողական ուժը, հիմա բա մենք չօգտագործենք այս ուժը, սա ասում է աղոթք, սա ցանկության մասին, սա անկեղծ խոսքի մասին է, ամեն մեկը տարբեր ձև է, հասկանում ինչ է նշանակում աղոթքը, բայց իր սրտի, ասում իր խորոց սրտի խոսք Աստծո, իր խորոց սրտի խոսքից ցանկացած անկեղծ խոսք դա արդեն աղոթք է, ցանկացած ցանկություն սրտի խոսքից դա արդեն աղոթք է, ու դա այն էներգիան է, որ կարողանում է մարդ ստեղծել, մարդ քանդել, ճակատագիր ստեղծել, ճակատագիր քանդել, ինքը այդքան հզորություն ունի, իսկ մասսայական ցանկությունը դա կարող է երկրաշարժներ ստեղծել, նույնիսկ ցունամիներ, մակարդակություններ, այդտենց էներգիա կարող ենք ստեղծել, այսքան ինչ եմ ասում, եթե մենք ասում ենք ինչ անենք, եթե մենք մի քանի տասնյակ հայերս ի սրտե ուզենանք այն ինչ որ մենք խոսքի մակարդակի վրա ուզում ենք, ու սկսենք այդ ուղղությամբ աշխատանքներ կատարել, ինքնաբերաբար աշնես առաջ կքանդվի Ադրբեջանը, կքանդվի Թուրքիան, կվերականգնվի Հայաստանը, ինքնաբերաբար, մենակ մի բանի շնորհիվ, եթե մենք սկսենք ի սրտե ուղղակի ուզել այն ինչ որ մենք ասում ենք մենք ուզում ենք, ու աշխատել այդ ուղղությամբ, որ այդ էներգիան փոխակերպվի ռեալ գործողությունների, վերջ, կլինի այն ինչի մասին մենք դες երազում ենք, հակառակ դեպքում կարելի ասել որ ոչ մի պարագայում հնարավոր չի որ բորդուրին քարերի արանքում կակաճաճի, սա ցույց է տալու որ կարա աճի, եթե դու դրան հավատում ես կարա աճի, այս է փաստը, իսկ մենք միանգամ տեսնում ենք չի կարա լինի, դե լավ արդեն ինչ անենք, նա ռուսը ծախել է, թուրքը առել է, սրանց ծախել է, դե ժողովուրդը թափել բան, գիտեք ինչի, որովհետև են ակցենտ էր, որովհետև Աստծո ասած այն մանանեխի հատիկի չափ հավատք մեկները չի մնացել, որ սա հնարավոր է, այս ծաղիկը հնարավոր է էլի, արե հենա կա էլի, այն երկիրը Հայաստան որ մնացել է, այդ էլ է հնարավոր, ինքը ոչ մի պարագայում պետք է չլիներ, հնարավոր է, ով կասկածում է, ով շատ է նեղվածանում, ես հիշում եմ մի անգամ ասեցի, որ շատ նեղնում եմ, ես հայացքը գալիս է աշխիս առաջ, նայեմ ասում է, բանես կտե ներվելու, սիրեցեք իրար, շատ սիրեցեք, որպեսզի ապրեք, հենց մեզանից որևէ մեկը նեղված կլինի շատ, թող հիշի ես ժպիտը, ամեն ինչ անցողիկ, սիրով, աղոթքով, ներսի, ի խորոց սրտի, այդ նարեկացի խոսքերն է, ի խորոց սրտի ցանկություններով, գործի վերածելով, ամեն ինչ հնարավոր է, այս է փաստը, հնարավոր, այդպես մեկը կարողացել է կակտուսին փշած հերձեր, այդպես ի խորոց սրտի, խոսք ասելով, կակտուսը փշերից հրաժարվել էր, ու այդ կակտուսը մինչև հիմա կա, ինքը աճում է, էլ փուշ չի տալի, փշերը թափվել ավեց, մանանեխի չափ, հավատ, սա էլ կարելի է շփվել,